Գոռ Եփրեմյան և Էլեն Հարությունյան զույգը ծանոթացել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում նկարահանվող հեռուստասերիալներից մեկի նկարահանման ժամանակ։ Նրանք կարճ ժամանակում դարձան ամենասիրելի զույգերից մեկը։ Տևական ժամանակ իրենց սիրային կապի մասին նրանք լուրջ էին, բայց 2 տարի առաջ զույգը եկավ Հայաստան և պարուհու ծննդյան օրը Գոռը նրան անակնկալ առաջարկություն արեց, ինչն էլ Էլենը ընդունեց։ Այո, 2 տարի։ Եվ այս 2 տարում նրանց երկրպագուներն արդեն անհամբեր են իմանալ հարսանիքի օրը, բայց զույգը կրկին լուրը, ենթադրելի է, որ այդ օրը շատ հեռու չէ։ Նրանք շարունակում են հրապարակումներ անել իրենց առօրյայից և ոչ միայն։ 3 օրինակ պարուհու մայրիկի ծննդյան օրն էր, և նա տեղադրել էր լուսանկար, որ ինքից գրել էր. «Շնորհավոր մամ ջան, անսպառ հպարտանում եմ քեզնով»։ Նկատենք նաև, որ Էլենի և Գոռի մայրիկի հարաբերությունները շատ լավ են, և այն լուսանկարները, որոնք զույգը հրապարակում է, շատ սիրառատ ու ջերմ են։ Դե իսկ մեզ մնում է միայն ներկայացնել նրանց գեղեցիկ լուսանկարներն ու սպասել հարսանիքի։